Պարոն Հարությունյան, 2018 թվականից սկսած ձեր իշխանությունը ըստ էության պայքարում էր նախկին թալանչիների դեմ։ Ըստ էության մենք նայում ենք այս 7-8 տարիների ընթացքում ոչ մի նախկին թալանչի պատասխանատվության չի ենթարկվել։ Բողոքարկում են տարբեր ատյաններում, գնում են, շատերն արդարացվում են, չհաջողվեց։ Հետո Նիկոլ Փաշինյանը հրահանգեց գտնել սատանաներին, ազգային անվտանգության ծառայության։ Սատանաներին էլ չգտան։ Հիմա հոգևորականներին են։ Հաջորդ ով է լինելու, պարոն Հարությունյան։ Նախ նախորդ պնդումների հետ կապված ընդհանրապես համաձայն չեմ, եւ մենք բազմիցս արդեն ունեցել խոսելու այս թեմայով, այսպես ասած նախկին թալանչիներին պատասխանատվության կանչելու։ Երեկ ազգային ժողովի նիստի կառավարության նիստի ժամանակ այդ հարցին անդրադարձ եղել է, այդ ինստիտուտները սկսել են աշխատել։ Մենք ուզում ենք, որպեսզի այդ ամեն ինչը ինստիտուցիոնալ լինի։ Վարչապետը երեկ շատ հստակ ասաց, այո, հեղափոխությունից հետո հնարավոր էր գնալ եւ ամբողջ այդ ապօրինի գույքը, այսպես ասած, որը համարում ենք այդպիսի, ետ վերադարձնել պետությանը։ Բայց դա պետք է արվեր ինստիտուցիոնալ, որովհետև դրա համար պետք էին օրենսդրական հիմքեր, դրա համար պետք էին ինստիտուտներ։ Հիմա այդ ամեն ինչը 7 տարի, մեկ, երկրորդը, այդ ամեն ինչը, եթե համեմատեք մյուս երկրների հետ, որտեղ նմանատիպ գործընթացներ են եղել, շատ ավելի արդյունավետ է հիմա տեղի ունենում, քան այլ երկրներում նման ինստիտուտներ ստեղծելիս։ Պարոն Հարությունյան, ինչ վերաբերում է սատանաներին, դա դրանք փակ կառույցներ են եւ վստահաբար այն գործընթացները, որոնք տեղի են ունենում այդ կառույցներում, ուղղված են բարելավելու դրանց աշխատանքը եւ դրանք շատ հաճախ չէ, որ լուսաբանվում են։ Հոգևորականներին անդրադառնանք, 8 տարի է, նոր 7 տարի, հա, նոր հիշեցիք, որ կաթողիկոսը նման գործընթացները ըստ տրամաբանության են գալիս օրակարգ։ Եվ երբ որ մյուս հարցերը իրենց լուծումներն են ստանում կամ ընթացքում են լինում, առաջանում են նաև նման խնդիրներ։ Եկեղեցու հետ կապված մենք նախկինում էլ, հատկապես վերջին տարիներին էլ ասել ենք, որ երբ որ եկեղեցին որոշակի գործընթացներ է անում միջամտելու քաղաքական գործընթացներին, երբեմն պետք է նաև պատրաստ լինել, որպեսզի նրան, որ այլ հարցադրումներ կհնչեն քաղաքական դեմքերի կողմից, մասնավորապես այս հարցադրումը, որը արվել է։ Անձնական կյանք, պարոն Հարությունյան։ Մենք անձնական, ներողություն, հերթով խնդրում եմ։ Անձնական կյանքին որևէ մեկը չի միջամտել, անձնական կյանքի հետ կապված բոլոր հարցադրումները արվել են նույն ինստիտուտի, եկեղեցու ինստիտուցիոնալ տրամաբանության մեջ, տվյալ դեպքում կուսակրոնության ինստիտուտի վերաբերյալ, եւ հարցադրումները շարունակում են մնալ միայն այդ տրամաբանության մեջ։ Արդյոք վարչապետի բարձրացրած հարցերը ստանալու են իրենց պատասխանները, դրական թե բացասական, այո կամ ոչ։ Իսկ եթե չստանան, իսկ հարաբերվելու այդ ձևը չի վնասում եւ եկեղեցուն, նրա կառույցին ընդհանրապես, եւ հենց պետության հեղինակությանը, այլ ձև չկա հարաբերությունների բազմաթիվ։ Մենք կարծում ենք, որ այդ պատասխանների հարցերը միայն առողջացնելու են եկեղեցին որպես ինստիտուտ։ Իսկ եթե չլինի պատասխան, պարոն Հարությունյան, ինչ է լինելու, այսինքն իշխանությունը ինչ քայլերի կդիմի, չի պատասխանում հիմա եկեղեցին։ Ըստ էության այն քայլերի շրջանակում, որը տրված է իշխանությանը, գործադիր մարմնին, օրենքների եւ սահմանադրության շրջանակում։ Պարոն Հարությունյան, Այսինքն, օրենսդրական Հարությունյանը փոփոխությունների հետաքրքրում է, ճանապարհով, ով է այս սրբազանը, ով է քեռին, այդ քեռու կինը, երբ որ մենք խոսում ենք այդ կուսակրոնության կանոնների խախտման մասին, մանկապղծության մասին է վարչապետի կինը հայտարարում, ինչ Հիմա դուք տեղեկություններ ասում կան։ եք անձնական կյանքի անձնական կյանքին մի խառնվեք, բայց ուզում եք, Բայց վարչապետը որպեսզի արդեն հարցը բարձրացրել է, անուններ հարցը հնչեցնեն, ես հետաքրքրում է։ չգիտեմ, եւ չեմ էլ ուզում որևէ մեկի անձնական կյանքին խառնվել։ Այսինքն սա արշավ է կոնկրետ եկեղեցու դեմ, թե որոշ հոգևորականների, Ձեզ որոնցից կարծում եմ իշխանությունը իմ ուզում է գործընկերները ձեզ 1000, հիմա ես 1001 անգամ կասեմ, որ եկեղեցու դեմ որևէ գործընթաց չկա։ Մանկապարտեզյան Enterprise-ի տնօրեն նշանակվեց արտգործնախարարի կինը, ինչու փոխեցիք եւ արդյոք այս շարժի Բաքվում չկար, այլ ավելի անկախ թեկնածու որ նշանակվեց։ Ես կարծում եմ, որ իմ գործընկերները նաև այդ տրամաբանության մեջ են նայել նշանակումից առաջ, եղել է մրցույթ, եղել են թեկնածուներ, կարծում, եթե չեմ սխալվում, շատ թեկնածուներ են եղել, հետո եղել են հարցազրույցներ, որի արդյունքում որոշում է կայացվել եւ վստահ եմ, որ այդ տրամաբանության մեջ էլ են նայել։ Օբյեկտիվ որոշում է կայացվել։ Վստահ եմ, որ այո։ Ձեր թույլտվությամբ եւս մեկ հարց, վարչապետի կինը եկեղեցու մանկապղծության մասին հայտարարեց։ Դուք այդ մասով որևէ տեղեկություն ունեք կամ միգուցե իրավապահ մարմիններին արդեն հայտնել եք այդ Կարծում եմ առիթ կունենաք նման հարցեր տալու ստատուսի հեղինակին։ Շնորհակալություն։ Պարոն Հարությունյան, եւ այդ պայքարի, ուրեմն այսպես մեկնաբանվեց, եկեղեցի իշխանություն էլ ավելի սրված այս պայքարի հիմքում ոնց որ այսպիսի մեկնաբանություններ եղան, որ հնարավոր է իշխանությունը բորբոքվել է, քանի որ հարցումներ են եղել եւ ըստ այդ հարցումների հայ առաքելական եկեղեցու հեղինակությունը 5-6 անգամ բարձր է իշխանության հեղինակությունից։ Սրա հետ կապում եք դա, ձեզ անհանգստացնում է, որ եկեղեցին կարող է ուղղորդող նշանակություն ունենալ ընտրական գործընթացում։ Ես անընդհատ լսում եմ այդ պնդումը վերջին զարգացումների շրջանակներում եւ ուզում եմ ձեզ մի բան ասել, որ այդ սոցհարցումները, որոնք արվում են, պետք է շատ ուշադիր նայել, թե տվյալ հարցին պատասխանելիս մեր հանրությունը ինչ է ինչ նկատի ունի։ Եվ ես ձեզ 100% վստահությամբ կարող եմ ասել, որ եթե դուք զուտ որպես ինստիտուտի նկատմամբ վստահությունից զատ եկեղեցական տվյալ դեպքում շրջանառության մեջ գտնվող անունները դնեք այդ հարցման մեջ, դուք կունենաք բացարձակ այլ պատկեր տվյալ անձանց նկատմամբ։ Եվ մի բան էլ եմ ուզում ավելացնել։ 2021 թվականին ամբողջ եկեղեցին կաթողիկոսի գլխավորությամբ քարոզում էր ընդդեմ քաղաքացիական պայմանագրին։ Եւ հանրությունը գնաց եւ պատասխանը տվեց այդ կաթողիկոսին եւ իր սպասավորներին։ Այն ժամանակ եկեղեցու նկատմամբ վստահությունը որպես ինստիտուտի պակաս չէր 21 թվականին, քան 24 թվականին։ Ես ուզում եմ, որ դուք չխառնեք ինստիտուտը եւ եկեղեցականներին։ Վստահ կարող եմ ասել, եկեղեցականների նկատմամբ երբ որ հարց վերաբերյալ, եթե երբ որ հարցում անեք, կստանաք բացարձակ այլ պատկեր։ Շնորհակալություն։ Պարոն Հարությունյան, Շնորհակալություն։